Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Ապրես, Հայկ, ավելի շուտ պիտի լավ պատասխան տայիր Նարեին ու էլ չներեիր։ Էս սերիալի ամենախելոքը Վարոն էր, ինչու նրան չեք օգնում, ինչու նա բանտից դուրս չի գալիս», գրում են հեռուստադիտողները։ «Լալա, եկեղեցու մոտ ստում ես, Աստված քեզ չի ների»։ Սուտն ու կեղծիքը, խաբեությունը մտել է մարդկանց կյանք, հիմա սերիալների մեջ ու դուրս չի գալիս, ինչու եք բոլոր սերիալները ստով սկսում ու վերջացնում։ Նարէ, ինչի՞ չես ասում, որ Արմոն ա ասել, ինչի՞ ես խաբում։ Սոնա, ներս մտի ու Վռամին ասա Արմոյի արածները, ինչու ես լռել ու կանգնել։ Արմոյի կերպարը շատ իրական է ու դերասանն էլ լրիվ ճիշտ է բացահայտում այն։ Ես իմ կյանքում անձամբ եմ ունեցել այսպիսի ծանոթ, ցավոք, գրում են հեռուստադիտողները։ Ապրես, Սոնա, շատ ճիշտ որոշում, մարդասպանների ընտանիքում գործ չունես, վախի մեջ ապրելը շատ վտանգավոր է։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։